Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ։ Երեկ ռուսաստանցի գործարար Սամվել Կարապետյանի եղբոր որդին Նարեկ Կարապետյանը մի տեսանյութ էր հրապարակել, որտեղ համեմատում էր Իսպանիայի, Շվեդիայի, Բելգիայի, Դանիայի թագավորական ընտանիքների բյուջեները Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի բյուջեի հետ։ Իհարկե միջազգային ֆինանսական կառույցները, ֆինանսիստները հիմա կախվել են այսպիսի կոպիտ եւ սխալ հաշվարկներից, բայց ես կուզեմ սրան անպայման անդրադառնալ։ Նարեկ ջան, այսպիսի բաներ մի արա։ Ես հասկանում եմ ինչ եմ ասում Նարեկ ջան, որովհետեւ որոշակի հարաբերություններ ունեցել եմ նրա հետ եւ ինձ համար տարօրինակ է իր կեսվածքը, որովհետև նախկինում այդպեսին չի եղել եւ նրանք կարծես արհեստականորեն այս հորձանուտի մեջ են գցել եւ դա իրանը չի։ Ուրեմն Նարեկ Կարապետյանն ասում է հետեւյալը. Վարչապետի աշխատակազմի ծախսերը ինքը ավելացել 4 անգամ։ Սարքել է վարչապետի աշխատակազմի ծախսերը 65 միլիոն դոլար։ Արդյոք Հայաստանը 4 անգամ ավելի լավ է ապրում, Հայաստանի քաղաքացի 4 անգամ ավելի լավ է ապրում, որ վարչապետի աշխատակազմը 4 անգամ ավելի շատ է ստանում։ Որպեսզի հասկանաք, Հայաստանի վարչապետի աշխատակազմը ծախսում է ավելի շատ, քան Իսպանիայի թագավորական ընտանիքը, գումարած Շվեդիայի թագավորական ընտանիքը, գումարած Բելգիայի թագավորական ընտանիքը, գումարած Դանիայի թագավորական ընտանիքը իրար հետ վերցրած։ Հիմա դուք լսեցիք, նախ աբսուրդ է համեմատել թագավորական ընտանիքների բյուջեները երկրի ղեկավարի բյուջեի հետ, որովհետև օրինակ Դանիայի թագավորական ընտանիքի բյուջեում չկա տեսչական մարմինների գրասենյակի ուրեմն գումարներ եւ տեսչական մարմինների քաղցառայության, Սփյուռքի հանձնակատարի գլխավոր գրասենյակի անվտանգության խորհրդի գրասենյակի, բայց այս էլ ոչինչ։ Նայեք, ինքը ասում է 4 անգամ եւ սուտը սրանում է կայանում։ Ես խնդրել եմ հանել թվերը եւ այդ համեմատական թվերը հեչ իրենց օգտին չի։ Ուրեմն, քանի որ մենք 18 թվականին անցել ենք պարլամենտական կառավարման ձևի, ես խնդրել եմ, որպեսզի գումարները տան 2010 թվականին, երբ որ Նարեկ Կարապետյանի հայրը եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը, գումարները տան վարչապետի աշխատակազմի եւ այն ժամանակ կառավարության եւ նախագահի, եւ այդ թիվը կազմել է 29 միլիարդ դրամ 2010 թվականին։ 2026 թվականին երկու բյուջեները միասին նախագահի եւ վարչապետի աշխատակազմի կազմում են մոտ 27 միլիարդ դրամ։ Եվ սա ոչ այլ ինչ է կան աղաղակող սուտ, բայց այս էլ մի կողմ։ Ես խնդրել եմ, որպեսզի համամասնությունները հանեն 2010 թվականի բյուջեում այդ գումարը քան տոկոս է կազմել եւ 2026 թվականին։ Եվ Նարեկ ջան, էլի սա քո օգտին չի ընդհանրապես, որովհետեւ 2010 թվականին այդ բյուջեի մեջ 950 միլիարդ բյուջեի մեջ այդ գումարը կազմել է 3.1%, իսկ այս տարի նայ հայրիկի ժամանակվանից 4 անգամ ավելացրել ենք բյուջեն։ Ուրեմն այդ գումարը կազմում է 0.8% համամասնորեն, 3.1% եւ 0.8%։ Եվ այսպիսի բաներ մի արեք։ Մեզ պետք է լավ ընդդիմություն, դուք վատ ընդդիմություն եք։ Իսկ իշխանության համար լավ ընդդիմությունը նշանակում է առողջ միջավայր եւ առաջընթաց։ Շնորհակալություն ուշադրության համար։ ԱՄՆ-ն իր քաղաքացիներին կոչ է արել հենց հիմա հեռանալ Իրանից, նշելով, որ երկրում ցույցերը մեծ թափ են ստացել։ Արգելափակվել է ինտերնետի հասանելիությունը, փակվել են ճանապարհները, իսկ ավիաընկերությունները սահմանափակել կամ չեղարկել են թռիչքները դեպի Իրան եւ այդ երկրից դուրս։ Որպես Իրանից հեռանալու տարբերակ առաջարկվում է նաև Հայաստանի տարածքը։ Armenpress-ի փոխանցմամբ այս մասին հաղորդագրություն է տարածվել Իրանում, ԱՄՆ վիրտուալ դեսպանատան կայքում։ Իրանից հեռացեք հենց հիմա, ունեցեք Իրանից հեռանալու ծրագիր, որը չի հենվում ԱՄՆ կառավարության օգնության վրա։ Եթե չեք կարող հեռանալ, գտեք ապահով վայր ձեր բնակարանի ներսում կամ այլ ապահով շենքում, խուսափեք ցույցերից, նշված է հաղորդագրության մեջ։ Նաև նշվում է, որ ԱՄՆ կառավարությունը չի կարող ապահովել Իրանը լքող ԱՄՆ քաղաքացիների անվտանգությունը։ ԱՄՆ քաղաքացիները պետք է ակնկալեն ինտերնետի շարունակական խափանումներ, ծրագրեն հաղորդակցության այլընտրանքային միջոցներ, իսկ եթե ապահով է, դիտարկեն ցամաքով Իրանից հեռանալու տարբերակը դեպի Հայաստան կամ Թուրքիա։ Երկուշաբթի հունվարի 12-ի դրությամբ Հայաստանի ցամաքային սահմանը Ագարակ Նորդուս հատվածում բաց է, հայտնել է դեսպանատունը։
Նշվում է, որ բացի Հայաստանից եւ Թուրքիայից բաց են նաեւ Թուրքմենստանի ցամաքային սահմանները, իսկ Ադրբեջանի տարածքով լքելու հրատապ կարիքի դեպքում ԱՄՆ քաղաքացիները պետք է հաշվի առնեն, որ Իրանից Ադրբեջան մուտքը սահմանափակված է եղել ԱՄՆ քաղաքացիների համար լարված ժամանակաշրջաններում, օրինակ 2025 թվականի հունիսին Իրանի եւ Իսրայելի միջև հակամարտության ժամանակ։ Նաեւ խորհուրդ չի տրվում Իրանից հեռանալ Աֆղանստանի, Իրաքի կամ Պակիստանի հետ ցամաքային սահմաններով։ Իրանում հակակառավարական ցույցերը սկսվել են դեկտեմբերի 28-ից ազգային արժույթի աննախադեպ անկման եւ մեծ գնաճի պատճառով։ Ցույցերի ընթացքում զոհերի թիվն ըստ իրավապաշտպան խմբերի գերազանցել է 600-ը։ Նրանց թվում կան տասնյակ իրավապահներ։ Նյութի աղբյուր իրավաբան.net